Քեզ ասում են փորձ չունես, բայց փորձ ձեռք բերելու հնարավորություն էլ չեն տալիս։ Ավարտում ես համալսարանը, դիպլոմը ձեռքիդ, էներգիատ անսպառ, մոտիվացիատ անսահման, դիմում ես աշխատանքի եւ ամեն անգամ հնչում է նույն հարցը. փորձ ունե՞ք։ Բայց որտեղից փորձ, եթե ոչ ոք չի ցանկանում տալ առաջին հնարավորությունը։ Եվ սա անհատական նորաթուխ մասնագետի կամ երիտասարդի ձախողումը չէ, սա համակարգային փակ դուռ է։ Եվ այն երկրները, որոնք ներդրում են անում վճարովի պրակտիկաների, երիտասարդ մասնագետների աշխատանքային հնարավորությունների զարգացման գործում, ունենում են ավելի լայն հնարավորություններով տնտեսություն։ Սա շատ պարզ և փոխկապակցված ու տրամաբանական գործընթաց է։ Իսկ այն երկրները, որոնք ասում են սկզբից փորձ ձեռք բեր, հետո արի, ունենում են հիասթափություն։ Երիտասարդները Հայաստանի Հանրապետությունից չեն գնում, որովհետև չեն սիրում իրենց երկիրը։ Երիտասարդները լքում են պետությունը, քանի որ չեն տեսնում կայունություն և կանխատեսելիություն։ Եթե մենք ուզում ենք ունենանք մրցունակ Հայաստան, ապա պետք է փոխենք փորձ ունես հարցը և տանք հնարավորություն երիտասարդ մասնագետներին իրացվելու։ Եվ այստեղ բոլորովին հարցը այն չէ, թե ինչու են նրանք գնում։ Հարցը այստեղ այն է, թե արդյոք մենք կառուցում ենք այնպիսի երկիր, որը այդ երիտասարդները կընտրեն։